Երկու պատգամավոր ենք, բոլոր պատգամավորների հետ, նրանք ովքեր ցանկություն են հայտնում, նրանց ու իհարկե մենք ու դիմում ենք, իրանք մեզ հետ հանդիպում են, մենք միշտ բարձրացնում ենք մեր խնդիրը, այսօր մեր ամենաառաջի խնդիրը նաե, որ մեր կառավարությունը ստորագրի ուշագիր, թույլ տա նաիրի գործարանում կազմակերպությունը իր ֆինանսով եւ իր մասնագետներով աուդիտ անի։ Աուդիտից հետո կհասկանանք նաիրի գործարանը սնանկացման կառավարի չի կատարած ավերածություններից հետո կարող է աշխատել, թե չի կարող։ Եվ այն մենք մինչև սնանկացման կառավարի չի ավերածությունները, մենք ասում ենք, որ մեր մասնագետների հաշվարկով նաիրի գործարանը 60-ից 70 միլիոն դոլարի ներդրման դեպքում կարող է աշխատել եւ կարող է աշխատել շահույթով։ Այսօր մենք դա չենք կարող ասել, որովհետեւ բավականին շատ սարքավորումներ, բավականին շատ գույք օտարվել է եւ նոր աուդիտ է հարկավոր։ Մեր կառավարությունը դիմել են, որպեսզի թույլ տան աուդիտ անելու, բայց մինչեւ այսօր մեր կառավարությունը հուշագիրը չի ստորագրում։ Մենք այդ պատգամավորներին էլ ամեն հանդիպման խնդրում ենք, որ բարձրաձայնեն այդ հարցը, ինչու կառավարությունը հուշագիրը չի ստորագրում, որ մասնագետները մտնեն նաև գործան աուդիտ անեն։ Սա է այսօր մեր ամբողջ խնդիրը, մեր պահանջը։ Ես չգիտեմ ասեմ պահանջ, չգիտեմ ասեմ խնդրակ, չգիտեմ ինչ ասեմ։ Կառավարությանը մենք խնդրում ենք, թե մենք պահանջում ենք կառավարությունից, որ անպայման այս հարցին լուծում տան։ Շնորհակալություն։ Դուք ավելացնելու որևէ բան ունեք այսօր եկել-եկելի չնայած անձրևին, ինչ եք պատրաստվում անել, ինչքան եք գալու, ուր եք դիմելու էլի, որ ասենք միջի վերջնականապես չասեմ, որ Նաիրիտը չի աշխատելու, մենք էստեղ ենք։ Մենք հույս ունենք, որ Նաիրիտը նույնիսկ այս վիճակում հնարավորություն ունի աշխատանքի։ Բայց որ Նաիրիտը կամաց-կամաց արդեն իր գոյությունը կարողա չպաշտպանի, ոչ էլ այդ լոզուն երևի թե պետք է նայվ էլ, ասում են ինչ որ մարդիկ են գալիս, նայում են, ցանկություններ կա ինչ որ աշխատացնելու, դրանք սոցիալ ասացվածքներ են, որին հիմա արդեն մենք չենք հավատում, որտեղ նայվի դառել է կառնի գեղար, ով ասես գալիս է, բայց արդյունք չկա։